այդ հայտարարության հանդեպ մի հարց տվեք։ ով է դիրիժորը։ Չէ, դուք խոսեք պարոն նախագահ։ Այդ հայտարարության հանդեպ ես ինչ դիրքորոշում պետք է ունենամ։ Բաց չի որ անընդունելի է, ընդհանրապես անընդունելի է այդ թեմայով որևէ խոսակցություն։ Այս խոսակցությունը ենթադրվող գործողությունների ինչ հետևանքների կբերեն եւ հաշվի առնելով, որ Փաշինյանը այսպես կառուցվածքային թիրախավորման է անցել, խմբեր է ձևավորում, հայտարարություններ է արում, արդյոք ձեր քաղաքական ուժը եւս կառուցվածքային առումով գործնականորեն կմղվի պաշտպանելու հայ առաքելական եկեղեցուն ըստ անհրաժեշտության։ Մենք այդ հարցում կհետևենք վեհապար հայրապետի օրդորներին, վեհապար հայրապետի դիրքորոշման։ Ձեր կարծիքով ինչու հիմա մտավ սա օրակարգ, հաշվի առնելով նաև մի շարք կարծիքներ, որ ըստ էության Ադրբեջանից հնչող հայտարարություններից հետո տեղի ունեցան։ Ես կարծում եմ, որ որպես առիթ երևի Շվեյցարիայում վեհապար հայրապետի ելույթներ, այդ միջոցառումներ, բայց ամբողջովին տեղավորվում է իր այսպես հնարած նոր Հայաստանի կոնցեպտի մեջ։ Այսինքն հայոց պատմությունը փոխելով Հայաստանի պատմության, հայ առաքելական եկեղեցուն վարկաբեկելով, դա նույն շղթայի տարբեր օղակներ են, եւ այստեղ զարմանալու բան չկա։ Ինչու ՀՀԿ-ն որոշեց առաջադրել Դավիթ Համբարձումյանի թեկնածությունը իմպիչմենտի այս գործընթացում։ Որտեղ Դավիթ Համբարձումյանը արժանի է դրան, Դավիթ Համբարձումյանը ի վիճակի է այդ ուղղությամբ լուրջ պայքար մղելու։ Այդքան նրանք թիրախավորում են որոշ հարցերում, դրա համար եմ ասում, չկար ավելի պակաս խոցելի մարդ, չնայած նրա անձնային որակները բարձր են գնահատում ճանաչողները, բայց թիրախավորում են որոշ կրիմինալ կոնտեքստ են դրան հաղորդում։ Ասում են նվեր արեց ՀՀԿ-ն մեզ։ ԿՊ-ն ասում։ Դուք էլ ասեք։ Հայտնի անեկդոտը հիշում եք, այնպես որ ում էլ առաջադրեինք ակնհայտորեն մեծ հակազդեցություններ արժանանալու եւ այդ մասին ես ձեզ ասել եմ, երբ որ ասել եք, հարցրել եք ինչու տեխնացու չենք առաջադրում, ես ասացի, որ մեր պարագայում հակազդեցությունը շատ մեծ է։ Կարծում եմ հիմա դրանում համոզվեցիք։ Բայց ասում եք նաեւ իշխանության չեք հավակնել, հաստորեն հավակնում եք բանսակցություն։ Ձեր հարցը, այսպես ասեմ, ձեր տրամաբանությամբ շատ sense նուրբ պատրաստված է։ Այո, մենք իշխանության չենք հավակնում։ Այս պայքարը ոչ թե իշխանության համար է, այլ իշխանափոխության համար է։ Միթե պարզ չի բոլորիս համար։ Հնարավոր է իմպիչմենտը դառնա այդ տրիգերը, որ կարող է իշխանափոխություն։ Հետո ինչ, ումով ուզում է, մենակ իշխանափոխություն լինի։ Չենք կարող նորից ելնել մրջուն ընկնել։ Ոչ, որտեվ սա մուրջ չի։ Սա ճահիճ է, ճահիճ։ Բայց ես իմպիչմենտի գործընթացը, որ գեներացվի փողոց նաև, պարոն նախագահ։ Քաղաքացիական պատերազմի վտանգ։ Մեր ոտերի տակ չենք տեսնում քայլելուց։ Ես էլ ինձ հարաբերում բոլոր վտանգները Բան չասեցի, բայց մի քանի չբռնել։ պարագայում ամենաանհավանական բաները կարող են լինել։ Ինչու՞ մեր Նիկոլը ճիշտ։ Ես ձեզ երևի դուք բացակայել եք նախորդ անգամ, ես ասել եմ 18-ի հետ կապված, ես Ասուլիս կտա գիտեմ, բայց դե գիտեք հիմա ինչու եք նորից այդ հարցը որովհետև տանջում է այդ հարցը ինձ։ Մի տանջվեք։ Բայց կար մի հարց, որում ճիշտ է։